Սերիալներից հայտնի Արման Ղազարյանն այս պահին ոչ մի հեռուստանախագծում ներգրաված չէ։ Նա Ստանիսլավսկու անվան ռուսական թատրոնի դերասան է։ Արմանն այն դերասաններից է, ով շատ չի քննարկում և հարցազրույցներ էլ շատ չի տալիս։ Եվ քչերը գիտեն, որ նրա կինը նույն թատրոնի դերասանուհի Աննա Շամցյանն է։ Նրանք հաճախ են նույն բեմում հանդես գալիս որպես ամուսիններ, և խոսելով զգացողությունների մասին մի անգամ Արմանը պատմել է. Սկզբում փոքրինչ անհարմարավետ էր, բայց հետո սովորական դարձավ։ Հիմա անգամ չեմ էլ մտածում, թե բեմական կնոջս խաղացողն իմ իրական կինն է։ Նույնիսկ փորձերի ժամանակ աննային որպես պերսոնաժ եմ ընկալում։ Սխալ է, երբ անձնականը տանում ես բեմ։ Աննան և Արմանը երկու երեխա ունեն և սոցիալական էջերում հաճախ են ընտանեկան լուսանկարներ հրապարակում։ Իսկ թե ինչպես են նրանք մի քանի տարի միասին աշխատելուց հետո որոշել միասին լինել, զույգը պատմել է միասին։ Դե սիրահարվեցի, չնայած մինչև այդ 7 տարի միասին էինք աշխատել։ Եթե այն ժամանակ ինձ հարցնեին, թե թատրոնից ում հետ կուզեիր ամուսնանալ, այդ ցուցակի մեջ Արմանն ընդհանրապես չէր էլ լինի։ Կնոջ այս մտքին Արմանը այսպես պատասխանեց. Այդ ժամանակ Արմանի մտքով էլ չէր անցնում ամուսնանալ։ Աննան հիշում է, մի օր թատրոնի բուֆետում նստած զրուցում էինք, հետո Արմանն ինձ հեռախոսով նամակ գրեց։ Ես պատասխանեցի, ու դրանից էլ ամեն ինչ սկսվեց։ Սթարնյուզը ձեզ է ներկայացնում նաև մի քանի այլ լուսանկար։